Սեպտեմբերի 1-ին գիտելիքի եւ դպրության օրը մայրաքաղաքի բոլոր դպրոցներում տոնական միջոցառումներով ազդարարվել է նոր ուսումնական տարվա սկիզբը։ Առաջին դասարանցիներին շնորհավորելու եւ բարի երթ մաղթելու բազմաթիվ ծնողների հետ միասին Երևանի Լևոն Միրիջանյանի անվանդիվ 155 դպրոց էին այցելել նաեւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանը եւ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Կրթօջախն իր դռներն է բացել 206 առաջին դասարանցիների առջև, ովքեր գիտելիք ստանալու իրենց առաջին քայլերն են անելու, ստանալով նաև հայեցի ու հայրենանվեր դաստիարակություն։ Դպրոցի բակում կազմակերպված միջոցառումը դիտելուց հետո Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը շրջել է նաև դասասենյակներում զրուցել փոքրիկների հետ, շնորհավորել նրանց գիտելիքի և դպրության օրվա արդիվ։ Մեր ազգը բանեկ առաջ։